ԱՄՆ-ն ճանաչեց հայոց ցեղասպանությունը, ԱՄՆ-ն խոսում է Արցախի կարգավիճակը որոշելու տեղահանվածների վերադարձի հարցի լուծման, այլ կերպ ասած Արցախի կորսած տարածքների դեօկուպացիայի օրակարգի մասին։ ԱՄՆ-ն խոսում է Հայաստանի հետ ռազմական ոլորտներում գործակցությունը խորացնելու պատրաստակամության մասին։ Ավելորդ է խոսել այն մասին, որ ԱՄՆ-ն այդ ամենի վերաբերյալ խոսում է ամենևին ոչ մարդասիրությունից կամ բարեգործությունից, այլ ընդամենը իր ռազմաքաղաքական աշխարհաքաղաքական շահերից դրթված։ Բայց ամբողջ հարցն այն է, որ աշխարհում որևէ երկիր Հայաստանի հետ գործակցության մասին չի խոսում այլ բանից դրթված։ Առավել ևս փրկչի առաքելությամբ, ասում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Բոլորը խոսում են սեփական շահերից դրթված, այլ բան է թե ում ինչպես են մատուցում կամ ներկայացնում Հայաստանում։ Բայց արի ուտես, որ ԱՄՆ-ի դեպքում կամ որևէ այլ երկրի դեպքում գործընկերային առաջարկների ընդհանուր ներդաշնակ անհրաժեշտ օրակարգերի դեպքում որոշ խմբեր հանրությանը փորձում են այդ ամենը ներկայացնել իբրև խորամանկ շահադիտություն, մեզ տրվող կոդ, իսկ բացառությամբ Ռուսաստանի դեպքում փրկչի առաքելությամբ և մտահոգությամբ արվող անմնացորդ լավություն կամ մեծահոգություն։ Խնդիրն այն չէ, որ պատկերը հակառակն է, այսինքն Թուրքիայի հետ պայմանավորվող Ռուսաստանին պետք է դիտարկել թշնամի, իսկ մյուս երկրներին, այդ թվում ԱՄՆ-ին, անմնացորդ բարեկամ։ Ոչ մի դեպքում։ Բոլոր երկրներին պետք է դիտարկել ըստ նրանց և մեր շահերի համադրության։ Ահա այդ համատեքստում հատկապես նախընտրական ներքաղաքական այս մեծ աղմուկի մեջ առաջանում է մի պարզ հարց. Հայաստանի քաղաքական դաշտում ինչ համարժեք գաղափարներ, առաջարկներ, ծրագրեր, պատկերացումներ են առկա, որոնք կարող են դիտարկվել ԱՄՆ գործընկերային առաջարկների շրջանակում։ Կա հայկական ներքաղաքական կյանքում ամերիկյան օրակարգ, այն ներկայացվող ուժեր, նշում է Բադալյանը։ Այդ խնդիրը Հայաստանի համար կենսական հրամայական է, դրա հետ մեկտեղ ակնառու է, որ ԱՄՆ-ի հետ համատեղ աշխատանքը չի կարող իրականացվել Ռուսաստանի հետ հակադրության համատեքստում։ Այլ կերպ ասած, արդյունավետությունն այստեղ պետք է ենթադրի Ռուսաստանի հետ հակադրությունից խուսափելու դիվանագիտական քաղաքական հմտություն, լինի իշխող քաղաքական ուժի, թե որևէ ընդդիմադիր դիրքավորում ունեցող քաղաքական միավորի նկատմամբ։ Այդուհանդերձ, հայաստանյան քաղաքական և անգամ փորձագիտական դաշտում առկա է ամերիկանության լրջագույն բացթողում։ Խոսքը ամերիկամիտության մասին չէ, և սա շատ կարևոր է ընդգծել։ Խոսքը ամերիկանության, այսինքն Հայաստանի քաղաքական օրակարգում ԱՄՆ-ի հետ շահերի ընդհանրության շուրջ աշխատանքի բացակայության մասին է, հավելել է քաղաքագետը։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը ներկայացրել է ազատության առաջարկության ակտի 907-րդ ուղղման կասեցումը, ինչը նշանակում է, որ ԱՄՆ-ն ֆինանսական օգնություն կտրամադրի Ադրբեջանին։ Առաջին լրատվականի հետ զրույցում ամերիկագետ Սուրեն Սարգսյանը նշել է, որ ավանդաբար ամեն տարի այս ամիսներին Ադրբեջանի վարչակազմը 907-րդ բանաձևը շրջանցող նամակ է ուղարկում կոնգրես և Ադրբեջանի ռազմական օգնություն տրամադրելու պրոցես է սկսում։ Ըստ իս, այս տարի ևս Ադրբեջանը Միացյալ Նահանգներից կստանա օգնություն։ Պետք է հաշվի առնել, որ սա ԱՄՆ-ից տրամադրվող օգնություն է և այս օգնության հետ կապված բյուջեն Թրամփի վարչակազմի բյուջենն է, հաստատվել է նախորդ տարի։ Այս առումով իհարկե բավականին լուրջ աշխատանք կա տանելու, որպեսզի հաջորդ տարվա համար 907-րդ բանաձևի շրջանցում չլինի, մանավանդ որ դրական ազդակներ այս վարչակազմի կողմից արդեն իսկ ստացել ենք այն վերանայելու ուղղությամբ։ Դիտարկմանը, որ անգամ ցանկության դեպքում Բայդենի վարչակազմը չէր կարող չշրջանցել բանաձևը, Սարգսյանն ասաց. «Եթե շատ սկզբունքային հարցեր լինի, կարող են վերանայել, բայց Ադրբեջանն իրենց համար սկզբունքային նշանակություն ունի»։ Չմոռանանք նաև, որ Ադրբեջանը Միացյալ Նահանգներից օգնություն է ստանում Իրանի դեմ, դրա մասին բացեի բաց խոսում են։ Ադրբեջանը Միացյալ Նահանգների համար շարունակում է մնալ կարևոր երկիր, որովհետև Աֆղանստանի զորքերի ամբողջ մատակարարումը իրականացվում է հենց Ադրբեջանի տարածքով, իսկ ԱՄՆ-ն իր զորքերը դեռ դուրս չի բերել Աֆղանստանից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը զբաղվել է հայոց ցեղասպանության վերաբերյալ պատմական վերանայումներով և հասկացել է, որ հայերը բացի թուրքերից նույնիսկ հույներին են կոտորել Պոնտոսում։ Պատմական իրադարձությունների ուսումնասիրությունները և ճշմարտության բացահայտումները պետք է թողնել մասնագետներին, ասել է Էրդողանը։ Ինչպես բնորոշ է թուրքական քարոշչական մոդելին, Թուրքիայի նախագահը չի նշել այն փաստը, որ Թուրքիայի կողմից իրականացված ցեղասպանությունը հույների, հայերի և ասորիների նկատմամբ ունեցել է ակադեմիական համաձայնություն։ Էրդողանը շատ լավ գիտի, որ քրիստոնյաների դեմ ցեղասպանությունը սկսել է դեռ 1913-ին Օսմանյան կայսրության կողմից հույն փոքրամասնության դեմ, առաջին համաշխարհային պատերազմի սկսվելուց 1 տարի առաջ։ Մեր երկրի շատ մասերում կան բազմաթիվ թուրքերի զանգվածային գերեզմաններ, որոնք սպանվել են հայերի կողմից, բայց ոչ միտեղ հայերի զանգվածային գերեզմաններ չեք գտնի, քանի որ նման միջադեպ չի եղել
ևս մեկ անգամ իր հիվանդ երևակայությունը ի ցույց է դրել Թուրքիայի առաջնորդը։ Էրդողանի կողմից մինչ այժմ ասված բառերից ոչ մեկը չի տարբերվում Թուրքիայի որդեգրած տասնամյակների քարոշչական մոդելից։ Այնուամենայնիվ նա նոր մանրամասներ է ավելացրել։ Էրդողանը պնդել է, որ հայկական բանդաները չեն հապաղել և կոտորել են նույնիսկ Հունաստանի Օսմենյան քաղաքացիներին Տրապիզոնի շրջանում, ինչպես նաև հրեաներին Հաքքարի շրջանում։ Բայց եւ ինչպես միշտ Թուրքիայի նախագահը ոչ մի ապացույց չի ներկայացրել իր այդ նոր իբր բացահայտումների մասին։ Բաքվում հակառուսական տրամադրությունները կրկին ակտիվացվում է, նշում է ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանը։ Կազմակերպված հակառուսական ակցիաների միակ պահանջն այն է, որ ռուս խաղապահները դուրս գան Արցախից։ Ադրբեջանական հասարակությանը սնում են մտածածին և ստահոտ լուրերով։ Ըստ այդ ակցիաների մասնակիցների, ռուսները ամեն մի ադրբեջանցի սպանված զինվորի դիմաց ստանում են 300 ԱՄՆ դոլար։ Նրանք հայտարարում են, որ Արցախում պետք է ծածանվի թուրքական դրոշ, ոչ թե ռուսական։ Փորձագետն առադարձել է նաև մի կարևոր իրողություն։ Ադրբեջանցիներն անընդհատ ասում են, որ մենք իրենց վերահսկողության տակ մնացած ականապատ տարածքների քարտեզները պետք է իրենց տրամադրենք, որպեսզի ականապատված տարածքներն ականազերծեն։ Մեկ առիթով էլ Ալիևն ասել է, որ այդ տարածքներին 13 տարի է հարկավոր, որ իրենք կարողանան ինքնուրույն ականազերծեն առանց քարտեզների։ Հովանեսյանի կարծիքով այս հայտարարությունը մեսիջ է ուղղված իրենց ներքին լսարանին, նշելու, որ տարածքներն ականապատված են և երկար ժամանակ չեք կարող այդ տարածքներ գնալ և ապրել։ Ալիևների կողմից կա անթաքույտ ցանկություն, որ այդ տարածքները բիզնեսի առարկա դարձնել։ Նրանք այդ տարածքներում գյուղատնտեսության հանքարդյունաբերության ոլորտում բավականին մեծ ներդրումային ծրագրեր ունեն և ցանկություն չունեն, որ այդ տարածքում որևէ ադրբեջանցի գործարար կամ բնակչություն հայտնվի, որպեսզի այն բնակելի տարածք չդառնա։ Օրինակ Զանգելանի տարածքում հսկայական հանքեր կան և մտադիր են այդ հանքերը շահագործել առանց ավելորդ աչքերի ներկայության։ Առադառնալով ԱԱՑ տնօրենի տեղակալ Ստեփան Մելքոնյանի այն հայտարարությանը, որ ոչ միայն Սյունիքի հատվածով, այլ ամբողջ բնակեցով մեր և ադրբեջանցիների կողմից դիրքավորված են պաշտպանական զորքեր, և երբ ռազմաքաղաքական վիճակը հանդարտվի, հնարավորություն կստեղծվի երկու կողմանի հանձնաժողովներ ստեղծել, որպեսզի ավելի հստակ լինի սահմանը, Հովանեսյանը նշեց. Սահմանների ճշգրտման հարցով պետք է զբաղվի Հայաստանի արտգործնախարարությունը, և պետք է միջազգային հանրությունից պահանջի կազմել հանձնաժողովներ, որպեսզի կարողանան արխիվների բազմազան փաստաթղթերի համադրությամբ այդ սահմանների ճշգրտումն իրականացնել։ Խոսել, որ իրավիճակը պետք է հանդարտվի, որ ճշգրտումներ իրականացվեն, դա փափուկ բարձի տպավորություն է թողնում։ Երկու կողմերի հանձնաժողովները չեն կարողանալու գործունեություն իրականացնել, քանի որ երկու կողմն էլ շահագրգիռ կողմ են և չեն կարող անկողմնական լինել, իսկ միջազգային մասնագիտացված հանձնաժողովները կարող են առավելագույնս անկողմնական լինել և շատ վիճելի տարածքներում ոչ խնդրահարույց հարցերին լուծում տալ։